Կառավարությունը նվազագույն կենսաթոշակը հունվարի 1-ից կվերցրացնի 60%-ով, որպեսզի երկրում ծայրահեղ աղքատներ չլինեն, 16,000-ի փոխարեն 25,500 դրամ կստանան։ Նախագիծն արդեն պատրաստ է։ Մեր երկրում չի լինելու քաղաքացի, ով այլևս ծայրահեղ աղքատ է համարվելու և ստանալու է պարենային զամյուղից նվազ կենսաթոշակ։ Փոփոխությունը 80,000 թոշակառուի համար է։ Նրանք են 9,500 դրամով հարստանալու, բայց անգամ 40,000 դրամ թոշակ ստացողները չեն հաղթահարել աղքատության շեմը։ Ինչքան է ձեր թոշակը կազմում։ 49,000։ Իսկ դա բավարարում է, որպեսզի դուք իհարկե չէ, դա ինչ հարցա, դուք չգիտեք։ Դեղերի դրա մեծ մասը դեղերի, մեծ մասը մարդը։ Այդ 28,000-ը բավարարում է։ Ոնց կարող է բավարարի։ Հազի գազի լուսի փող գնում, ջրի փող, էլ բան չի մնում տակը։ 49,000։ Սա բավարար է։ Բոլորը։ Ինչ-ինչի բավարարում օրինակ։ Կյանքին։ Իրականում վերանայվում է 2016-ի պարենային զամբյուղը, որը 23,313 դրամ է կազմում։ Մինչդեռ անցած տարվա գնաճը օրվա անհրաժեշտ կալորիաների վրա նույնպես ազդել է։ Միայն 2017-ի երրորդ եռամսյակում պարենային զամբյուղը գերազանցել է 31,000 դրամը։ Այս տարվա գնաճից հետո ամենամսյա անհրաժեշտ մթերքն առնելու համար 35,000 դրամ է պետք։ Տնտեսական լրագրող Բաբկեն Թունյանը Facebook-ում գրում է. Սա նշանակում է, որ 25,000 դրամ ստացող թոշակառուն չի համարվի ծայրահեղ աղքատ, բայց կհամարվի սոված։ Ընդհանրապես հիմար մոտեցում է այն գլխից։ Ծայրահեղ աղքատության գիծը պարենային զամբյուղից ցածր է։ Աղքատությունը կհամարվի հաղթահարված, եթե նվազագույն թոշակը գոնե սպարողական զամբյուղի չափ լինի, 62,000 դրամ, երբ հացը, կարտոֆիլը, ձեթը ճոխություն չեն համարվի։ Ստացվում է, որ պետությունն ընդունում է, որ ասենք 50,000 դրամը ապրուստի համար բավարար չէ, բայց 50,000 դրամ ստացողին աղքատ չի համարում։ Հայաստանում թոշակառուների թիվը անցնում է 500,000-ը։ Թերեզա Գադաևչյան, Հայլուր։